Եթե ընտրվեք նախագա, առաջին քայլերը այդ ուղությամբ, ինքնապաշտպանական։ Առաջի քայլերը, առաջում ուրեմն Ղարաբաղում մեծ աշխատանքներ է կատարվել, զգալի աշխատանքներ է կատարվել բանակի ստեղծման ուղությամբ եւ աշխարազորը զինելու ուղությամբ։ Ուրեմն առաջին հարց կլինի, ուրեմն կանոնավոր բանակ ստեղծելը, չնայած դա շատ դժվար կլինի, որովհետեւ համապատասխան միջոցները բացակայում են, ուրեմն ամրացնել Ղարաբաղի բոլոր սահմանները եւ այնուհետեւ մտածել Ղարաբաղի ներսում ժողովրդի կենսապահովումը ինչ որ ձեւով, ուրեմն կենսապահովման հետ կապված հարցերը լուծելու ուղղությամբ։ Արցախը կոպիտ ասած հաղթած բարեկամ չի, որին պետք է օգնել։ Արցախը պետք է նվաճել, Արցախը պետք է գրավել, Արցախը պետք է ներ դարձնել։ Արցախի հանրապետության հարաբերությունները Ադրբեջանի հետ պայմանավորված կլինեն նրանով, թե Ադրբեջանի հանրապետությունը ինչքանով ուրեմն կճանաչի հայ ժողովրդի իրավունքը ուրեմն Արցախում ապրելու, եւ հարաբերությունների հետագա ընթացքը, եթե ստեղծվի ուրեմն հող այդ հարաբերությունները վերսկսելու, պետք է ուրեմն կատարվի ոչ թե այն մտայնությամբ, որ Արցախը կրկին ինչ որ միջանկյալ ստատուսով ենթարկվի ուրեմն Ադրբեջանի հանրապետությանը, այլ ինչպես ասում են, հավասարը հավասարի հետ։ Թող ոչ մեկը մտքով չանցնի, թե Ղարաբաղում հայ չապրելով Ղարաբաղը կարող է Հայաստանի մասը, Հայաստանի մասը, կներ, հողը նրան է, ով է հողի վրա պատրում է և պաշտպանում է հողը։